Բագրատյան, երրորդ հոսափող։ Ես ուզիշ ֆոնի վրա ուզում եմ մի հատ կոնկրետ հարց տալ։ Հարցն ուղղված է կառավարությանը, շատ կոնկրետ։ Եկեք այստեղ եկաք, ներկայացրեցիք կուտակային կենսաթոշակների համակարգ և ասացիք, որ դա իստոնական փորձ է։ Ամենայն պատասխանությամբ ասում եմ, որ այդտեղ իստոնական 20 երկրներում, Էստոնիա, Սլովակիա, Շվեդիա, Գերմանիա, Ֆրանսիա, Ռուսաստան, Չինաստան և այլն, գոյություն չունի, որ ասենք օրինակ մասնավոր գործատուի տեղը փողամուծի պետությունը։ Սա ձեր մոդելի 5+5 տարբերակը նկատի ունեմ, առանցքներ։ Դուք ազգային ժողովում վարչապետի, ֆինանսների նախարարի, նրա տեղակալի առաջի, կենտրոնական բանկի առաջի տեղակալի առումով ասել եք սուտ։ Չի կարելի, որպեսզի երկար փողերը, իսկ կենսաթոշակային փողերը երկար փողեր են, կենտրոնացնի և ծախսի պետությունը։ Ես նաև սկսում եմ կասկածել, որ դա ինչու եք դուք արել։ Դու 2014-ին տնտեսական աճին կավելացնեք 3%։ Ոնց որ ապան գրեցիք, մի 2% աճ գրեցիք։ Դուք չունեք ցույց տալու, որ կարողացնում եք աճել տնտեսությունը։ Նույնիսկ այն թվերը, որ մենք այսօր ունենք, 5 տարում խոստացել էիք 2 անգամ ավելացնել ՀՆ-ն, 5 տարում ՀՆ-ն ավելացել է 5%։ Կարեք գումարեք, հանեք 2008-ին 6-8%, 2009-ին անկում 14-1%, ես ասում ձեր թվերը, որոնց երբեք չեմ հավատացել, սուտ են, սարքած են, 2010-ին 2.1% աճ, 2011 4-7, 2012-ը դեռ չեք ասել։ Ասել եք 7-2, բայց առայժմ տացի մասին է խոսքը։ 5 տարում դուք 2 անգամ եկամուտ պիտի ավելացնեիք, ավելացել է 4%։ Դուք գալիս եք, այստեղ թվեր եք ասում, և այդ ավելացվածի մեջ 5%-ի մեջ հաշվի առեք, թե ինչպես եք դուք խաղեր տալիս ֆինանսական ոլորտի հետ, որտեղ փորձում եք հանքարդյունաբերության հետ միասին գեներացնել և տնտեսական աճ ցույց տալ։ Հարցը հետևյալն է. ինչու ազգային ժողովը ճիշտ չի տեղեկացվել, թե այդ ինչ փորձի հիման վրա է և ինչ կուտակային կենսաթոշակային համակարգի է, որ դուք անցնում եք։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի Վարչե Գաբրելյան, ֆինանսների նախարարի ժամանակավոր պաշտոնակատար։ Հարգելի պարոն Բագրատյան, ցավում եմ, որ ժամանակ չեք ունեցել ուսումնասիրելու ամբողջ փաստաթղթերը, որոնք վերաբերում են կուտակային կենսաթոշակներին։ Մասնավորապես որևէ կոնկրետ երկրի փորձ մեկին մեկ նույն տարերով բնականաբար Հայաստանում չէր կարող կիրառվել, և մենք լայն փորձագետների բազայի ընդգրկմամբ ստեղծել ենք մեր հայկական օրենսդրությունը, որտեղ հենվել ենք աշխարհի լավագույն փորձին, այդ թվում էապես հենվել ենք նաև էստոնական մոդելին։ Էստոնական մոդելից վերցվել է կենտրոնական դեպոզիտարիայի միջոցով արժեքների կենտրոնացված հաշվառումը, ինչը էականորեն նվազեցնում է այդ համակարգի ադմինիստրատիվ ծախսերը և ինչ է հնարավորություն է տալիս այդ ամեն ինչը անել ավելի արդյունավետ կերպով։ Կան նաև շատ դրույթներ, որոնք ևս համահունչ են էստոնական մոդելին։ Եթե դուք ժամանակ ունենաք, մենք կարող ենք մեկ առ մեկ անցնել այդ մոդելի կետերով։ Երբ որ հնարավորություն լինի այդ ամեն ինչով անցնել, ես կարծում եմ, որ դուք կփոխեք ձեր կարծիքը թե էստոնական, թե հայկական մոդելի վերաբերյալ։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ հենց էստոնական մոդելում, երբ որ անցում է կատարվել, օգտագործվել են զանազան սխեմաներ, որոնք հնարավորություն են տվել ավելի խրախուսել մարդկանց մասնակցությունը կենսաթոշակային կուտակային մոդելին։ Դա չի եղել բնականաբար հենց նույն տոկոսներով,
բայց գաղափարի նման, որպիսի խրախուսվի պետության կողմից հատկապես անցումը նոր մոդելին, եւս էստոնական մոդելում կիրառվել է։ Կրկնում եմ մեկ անգամ եւս, մենք երբեք միտք չենք ունեցել վերցնել էստոնական մոդելը եւ ներդնել, սակայն էստոնական մոդելը որպես հիմք ընդունել եւ էստոնական մոդելի էական տարեր մտցնել մեր համակարգում, բնականաբար դա կատարվել է։ Մասնավորապես ես ձեզ վստահացնում եմ, որ կենտրոնական դեպոզիտարիայի միջոցով հաշվառումը դա զուտ էստոնական, ուրեմն փորձի կիրառումն է, որը նաև սկսել են բալթյանալ երկրները քննարկել, և մենք այդ փորձը անում ենք այս պահին հենց նույն էստոնական ընկերությունների հետ միասին։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցերին, որոնք վերաբերում են ֆինանսական հատվածի խնդիրներին և այդ փորձը պետության կողմից օգտագործել, փողերը պետության կողմից օգտագործելուն, ես կարծում եմ, երբ որ նայեք դրանց օգտագործման ուղղությունները և հնարավորությունները, կտեսնեք, որ կան սահմանափակումներ, և այդ սահմանափակումներով, եթե ասենք անգամ կառավարության կողմից ընդունված որոշմամբ ուզենան էլ կենսաթոշակային ուրեմն ֆոնդերի կառավարիչները չեն կարող, ասենք, ամբողջովին ներդնել պետական, իսկ պետական պարտատոմսերի մեջ ներդրումը ընդհանրապես արգելել է, դեմ է աշխարհի փորձին։ Երրորդ խոսափող։ Ցավում եմ, որ տեղյակ չեք կենսաթոշակային ռեֆորմների առաջնակարգ մեթոդին այսօրվա աշխարհում։ Էստոնական փորձը դուք եք ասել, և մասնավորապես երբ որ վերաբերվում էր 5+5 ֆորմուլային, այդպիսի էստոնական փորձ չկա։ Նույնիսկ հարցրեցինք, Էստոնիա գնացել եք, ասիք չէ, մենք Էստոնիայից ենք գալիս, ես Էստոնիայից եմ գալիս, ասինք չէ, դուք ասիք, որ չեք գնացել։ Կենտրոնական դեպոզիտարի գաղափարը ինստիտուտը առաջանում է կենսաթոշակային տարբերակի կոտակայինի բոլոր տարբերակներում, և նա գրեթե առանց բացառության ամենուր է կա, նույնիսկ Չինաստանում։ Մեզ էստեղ մի ասեք, թե այսպես գիտենք, թե այնպես գիտենք, ես միշտ գիտենք, այդպես չի։ Եվ իմ հարցադրումը հիմնականում վերաբերվում է նրան, ինչու այնտեղ, որտեղ մասնավոր բիզնեսը պիտի վճարեր, վճարում է պետությունը։ Ինչ վերաբերում է, որ դուք ուզում եք ավելի մանրամասն իմանալ, թե անձամբ ես ինչ կարծիք եմ արել, կարդացեք 2011-ին ձեր ընդունած օրենքներից առաջ, այն ժամանակ մենք հակում էինք ՀԱԿ-ի կենսաթոշակային ծրագիրը, նա գրված է կլասիկ այն տարբերակով, որը այսօր աշխարհում կիրառվում է, խոսքը վերաբերում է և պարտադիր կուտակայինին, և կամավոր ֆոնդերին։ Ես ուզում եմ, եթե դուք մեզ հրավիրում եք ծանոթանալ այդ հարցերին, ես կարող եմ հրավիրել իմ կաբինետ ծանոթացնելու աշխարհի կենսաթոշակային փորձին։ Շնորհակալություն, երբևից է, որ առիթելի էլի գիտելիքներս ավելացնելու, կդիմեմ ձեզ, բայց կասկացում եմ, որ կարիք կա դրա։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, որ չեք զլացել և այցելել եք Էստոնիա։ Վստահեցնում եմ ձեզ, ես ևս եղել եմ Էստոնիայում, հանդիպել եմ ֆինանսների նախարարության, կենտրոնական բանկի դեպոզիտարիայի ներկայացուցիչների հետ մի քանի տարի առաջ, մանրամասն անձամբ նայել եմ այդ փորձը, եղել են նաև այլ մասնակիցներ, մենք ունեցել ենք բազմաթիվ խորհրդատուներ, այդ թվում Էստոնիայից, Շվեդիայից, Չիլիից, Եվրոպական այլ երկրներից, Արևելյան Եվրոպայի երկրներից, և այդ ամբողջ փորձը, փաստաթղթերը կրկին ձեր ցանկության դեպքում մեծ հաջույքով կփոխանցենք։ Շնորհակալություն։ Էդմոն Մարուկյան, երրորդ խոսափող, Մարտուն Գրիգորյան, երրորդ խոսափող։